Գալություն, արգելի գործընկերներ, ես ցավում եմ, որ չեք հետևել նաև մեր փորձագիտական հայտարարություններին մինչև պատգամավոր դառնալը, եւ այդ շրջանակն են բազմիցս քննադատել ենք թե սահմանադրական փոփոխությունը եւ սահմանադրական դատարանի մասին օրենքը, իսկ ձեր կողմից նախանշած 88-րդ հոդվածը սահմանադրական դատարանի սահմանում է սոցիալական երաշխիքներ։ Ձեր կողմից ներկայացված նախագիծը որևէ կապ չունի սոցիալական երաշխիքների հետ, որովհետև սահմանադրական դատարանի մասին օրենքի 88-րդ հոդվածը նվազագույնը 12 տարվա ծառայություն կամ հանրային ծառայություն զբաղեցրած անձին է տալիս համապատասխան երաշխիք։ Ձեր կողմից ներկայացրածը նաև հնարավորություն է տալիս 1-2 տարի աշխատած դատավորին, 2 տարի նվազագույն աշխատած դատավորին գնալ վաստակած հանգստի, և ինչն է կարևորը, հարկատուի հաշվին։ Սա անընդունելի է։